Ինչի համար են եկել, պարոն Դանիելյան, ոստիկանները։ Ուրիշ բան է։ Այկոս են օգտագործել։ Բնակավարն է։ Ո՞ր հատվածում եք օգտագործել, որտեղից։ Բա ինչ բան եք դուք անում հիմա։ Ոչ։ 50,000։ Դուք միայն պարոն Դանիելյանի ծխելն եք նկատել, ուրիշ պատգամավորներին չեք նկատել։ Եթե որևէ տեսաձայնագրություն ունեք, կարող եք ներկայացնել։ Ձեզ ներկայացնել են։ Հա, ձեզ ով է ներկայացնել։ Ձեզ չեն ներկայացնել։ Հարգելի, խնդիրը դրանում է, ցավը տանեմ։ Դուք կարաք ազգային ժողովին, ազգային, ես չեմ ուզում որևիցե մեկին մի բան ասել։ Ազգային ժողովում այս լրագրողները որ կան, լրագրողները որ ստեղ, քանի անգամ են նկարահանում ազգային ժողովում այքուս են օգտագործում։ Էս ինչ ասելու բան է։ Այդ մենակ ինձ եք էլի ֆիքսել եք։ Խնդիրը ես բան չի, հարցը էս չի, ազգային ժողովի պատմության մեջ սա առաջին դեպքն է։ Բայց դուք ինչ եք օրենք խախտել, պարոն Ես օրը չի, սենյակը բան եմ, սիգարետ էլ չեմ օգտագործել։ Դա սիգարետ չի։ Դա սիգարետ չի։ Ո՞ր հատվածում եք օգտագործել։ Սենյակը մթնշման ժամանակ օգտագործել եմ։ Ձեր աշխատասենյակում։ Այ ես չեմ ժխտում։ Ձեր աշխատասենյակում։ Աշխատասենյակ է, ես աշխատասենյակում, իմ աշխատասենյակում, չէ, ուրիշ աշխատասենյակում է։ Բայց սա, էլ եմ ասում, սիգարետ էլ չի եղել ինքը։ Բան է, ես ոչ թե արդարանալու համար եմ ասում, խնդիր չկա, բայց ասում եմ, այս առաջի դեպքն է, այս ազգային ժողովի պատմության։ Եթե տես բան եղել է, ասեք, որ եղել է, այսինքն։ Ալիքյան, լավ է, էլի կգրվի պատմության մեջ, որ առաջի դեպքը քո հետ ա եղել։ Կարող ա ծխելը թարգեք, պարոն Դանիելյան, այս միջադեպից հետո։ Մեր երկրի այս իրավիճակին, ընդհակառակ, որ սենց շարունակվի, կարող ավելի շատ ասեմ ծխել։ Կբողոքարկեք, թե կվճարեք, պարոն Դանիելյան։ Ընդմիջմանը միայն Գառնիկ Դանիելյանն էր ծխող։ Դե ընդդիմադիր Միայն Գառնիկ Դանիելյանն էր ծխող։ Այո, տեսաձայնագրության մեջ Գառնիկ Դանիելյանն էր։ Կա տեսանյութը, Որևէ կարող եք մեկը նայել։ պատգամավորներից չի ծխել։ Ուրա, Տեսանյութը, ուզում եք ոստիկանության լրատվական վարչություն։ Իսկ ահազանգ եք դուք ստացել։ Ոչ։ Ոստիկանությունը նշված տեսաձայնագրությունը։ Այսինքն ոստիկանությունը կարող է Ոստիկանությունը արձանագրել է մարդու աշխատասենյակի նկարը։ Կայքով գցված էր։ Բոլորը կար կայքով, այդ պատճառով։ Ո՞ր կայքով էր։ Դիմեք ոստիկանության լրատվական վարչություն, Մարդու աշխատասենյակ, ձեր աշխատասենյակ։ Ոչ, աշխատասենյակում չի։ Քննարկման ժամանակ։ Քննարկման ժամանակ ո՞նց է Քննարկումների աշխատասենյակում։ Քննարկման ժամանակ չի եղել, մի մանիպուլյացիա չի կարելի։ Ընդմիջման ժամանակ Այո, ա եղել։ այսօր ժամը 13:02-ին։ Ընդմիջման ժամանակ ա եղել։ 13:02-ին։ Այո։ Էս ա, էս իշխանությունների, ժողովուրդ, իրական պատկերը էս ա։ Էս ա պատկերը։ Փոխանակ հարցերի չեն կարող պատասխանել, նման բան են, գործիքակազմ են կիրառում, ասում ա, բան ա, մենք ասում ա, որ տեսանյութով տեսնում ենք։ Ազգային ժողովի պատմության մեջ սենց բան չի եղել։ Ասում եմ ձեզ, էլի չի եղել նման բան։ Եթե չէ, չի եղել նման բան, ես ձեզ պատասխանատու ձևով ասում, եթե կա, ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Թե չէ, այս 30 տարիների ընթացքում բազմաթիվ կարող է ֆիքսված լինի, մարդը ինչ որ հատուկ տեղերում կարա, եւ էլ եմ ասում, ինքն է սիգարետ չի եղել դա։ Այո, գիտեմ, կայքոս է։ Հա, այսինքն դա բան չի էլի։ Այսինքն պատգամավորների աշխատասենյակները տեսանկարահանում են, որտեղ սենյակը ինչ է։ Չէ, ասում է քննարկման սենյակում ա։ Քննարկման սենյակում լրատվականներով միացված է։ Լրատվականներ միացրած չի եղել, նախ, երկրորդ, ինչ կապ ունի սենյակը մա եղել։ Ինչ կապ ունի սենյակը։ Բայց եղել ա, որ հեչ ծխեիք էլի, պարոն Դանիելյան։ Ինչ է։ Այդ նույն սենյակում։ Նախկինում այլ ծխել ա։ Ես սենյակում չեմ եղել, ես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի բանում չեմ։ Եկա, պարոն Մանուկյանը օգնություն եկա։ Աչքից ստիպել եք ծխել։ Գնացեք Արադ Միրզյանի մի երկու հարց տվեք, եկել եք ծխախոտի, կարևոր հարցեր կա, գնացեք տվեք։ Ասենք կարող է Ահա ձեզ պատերի ենք տալիս։ Ախր էսի շատ էժան քայլ է, էլի, խնդիրը է նրա բանի մաս չի, էժան, շատ էժան քայլ է, ես չեմ հասկանում էլի սրա։ Արի որտեղ է։ Ո՞վ ահազանգել։ Ահազանգ։ Ասում են վիդեոյի կայքից ենք տեսել, տեսանյութից։ Ով պիտի ահազանգած լինի քո կարծիքով։ Մի երկու տարբերակ ասա, տարբերակ A։ Տարբերակ A։ Եկեք ես հերթով ձեզ տանեմ ազգային ժողովի աշխատասենյակներ, տեսեք։ Ենթադրյալ տարբերակ A։ Ըստ օդում կախված տվյալների քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Բայց ինքը, եթե տենց ահազանգ, ինքը Ուզում եմ տեսնեմ ինչ է։ Եթե տեսախցիկներով են բանանում, ապօրինի հետևում են, ապօրինի բանանում։ Ո՞ց եք հիմա Տղեկ, հեսա ես պիջակը, որտեղ միշտ ծխում եք կծխեմ, թող գան այնտեղ ես կուզեմ։ Ցույց տվեք, արձանագրեք։ Պարոն Դանելյան, Կեցցե Հայաստանի Հանրապետության արդարադատությունը։ Պարոն ծանուցելու պարոն Դանելյանն արձանագրություն է պարոն։ Ինքը ասում է, որ իր ասելը քիչ է դե։ Այ, չէ, ես խի պիտի բան անեմ, ախպեր, չեմ հրաժարվում, ճիշտ ասում։ Չեմ հրաժարվում։ Բայց ինչ հրաժարվում եմ, որ Արմանն է Եղոյան ասել։ Հա? Չէ, Արմանը չէ, բանն է ասել։ Ով ասեց, որ չի կարող։ Ով ասել։ Էս էլ արգրավման գործիքն է, սա ինչ է, կալանք է դրվում, ինչ է դրվում։ Ես Կառը քիչ Միայն մի րոպե, մի րոպե։ Էսա ժողովուրդ Ես խնդրում եմ տալ պարոն Դանելյանի այն տեղի աղբյուրը, որ դեց որ ստացել եք այդ ամեն ինչ։ Ժուչոկ կանգ։ Թիվը նշեք արձանագրության մեջ։ Հա, ես գնում եմ ելույթ ունենամ, պրծնեք Պարոն Դանելյան, մեկ րոպե։ Ելույթ, կարևոր պետական հարց է։ Խնդրի կգամ։ Մտավախություն չունեք, որ պարոն Դանելյանը պետություն չի կարող։ Լավ է, ով չէ, հեռախոսով նկարում է։ Նիստերի նիստերի սրահում։ Հանձնաժողովի նիստերի սրահում։ Աշխատասենյակ է։ Աշխատասենյակ, մարդու կաբինետ, ուրիշ բան, աշխատասենյակ։ Չկա այդ վիդեոն մեկի մոտ մի հատ նման։ Այդ որ դու մտել ես։ Դու որ մտար ես։ Սպասարեք, նայ, մի տարեդի կսկա։ Այս մի րոպե այդ ժամանակ ուղիղ եթեր չի եղել, այսինքն ինչ որ Ձեռքբերման Եթերը աղբյուր է, ասեք, անջատված է։ այստեղ մի ձեռքբերման։ Ոչ, դուք պարոն Բաղյան, պարտավոր եք նշել ինֆորմացիան արձանագրության մեջ վարչական իրավախախտումների մասին։ Երևի չգիտեք այդ օրենքը։ Չէ, ուրեմն չէ։ Ոչ, դուք քաղաքացու, թույլ տվեք խոսել։ Դուք քաղաքացու պարտավոր եք արձանագրությունը կազմելուց խախտման աղբյուրը նշելու մեջը, եղբայր։ Խախտման աղբյուրը նշել Եվ ձեռքբերման ապացույցի ձեռքբերման աղբյուրը պետք է նշել։ Սիգարետի տեսակն էլ պետք է նշեք, երևի չեք գիտեք օրենքը։ Նշել ենք։ Ինչ սիգարետ։ Այքոսը։ Եվ պարտադիր արձանագրությամբ նշեք ինֆորմացիայի ձեռքբերման և ձեր ստեղազանգը։ Եթե Եթե չէ, դա օրենքի նորմա։ Բողոքարկեք։ Դա օրենք է, օրենք է։ Բողոքարկումն էլ է Դուք եք եկել այստեղ։ Դուք եք եկել այստեղ։ Աջա, դուք ինչ հիմքով եք եկել այստեղ։ Ազգային ժողովի Տեսաձայնագրության Դա ուղիղ արձակում չի եղել այդ ժամանակ։ Ում ահազանգով եք եկել։ Ահազանգով չենք եկել, ասում տեսաձայնագրությունը։ Հերթական ապօրինություն այսպես չմնալու, հանգիստ եղեք։ Էպես արեք, որ վաղը ձեր գրածների համար պատասխան տաք։ Ոնց որ ժողովրդի հետ եք շփվում, անօրինական, այնպես էլ ստեղ։ Ոստիկանությունը ամբողջը օրինական է։ Ոստիկանությունը էս պայն անօրինական մուտք է գործել, Անօրինական կարող եք անօրինականության համար բողոքարկել։ Ի սկզբանե արդեն անօրինական է մուտքը ստեղ։ Ժողովուրդ նիստը սկսել է, գիտեք, հա։ Պարոն Դանիելյանը, պարոն Դանիելյանը մոտ է։